Պարոն Գևորգյան, հայտնի դեպք մեկենան այրելու հետ կապված լակները կարծես թե ձեր կողմ են ուղում, այս մասին ինչ կասեք, ինչ տեղեկություններ ունեք։ Այդ մեկենայի եւ բնակարանի այրելու հետ կապված առաջինը ինձ ու եւ մեր թիմակիցներին դա ձեռք չէր տալիս եւ ես եղել եմ դեպքի վայրում եւ ինքս դատապարտում եմ նման ստոր զազրելի արարքը եւ իմ խնդրանքն այդ հորդորն է իրավապահներին վարկյան շուտ, որ շուտ ուղղակի բացահայտում եմ։ Պայտակապում եք չէ՞ ընդհանական պրոցեսների հետ։ Համենատեպս գնահատականը կտան իրավապահները։ Պարոն Գևորգյան, մեծ հաշվով բերեք, ուղղակի գնահատականներ չեն չստեղ, բայց նաև չեմ կարծում։ Պարոն Գևորգյան, հանուն ինչի քվեարկեցիք եւ ինչպիսին դրական գործընթաց եք կատարել։ Հանուն շարունակականության կան զարգացման։ Պարոն Գևորգյան, այնուամենայնիվ քաղաքացիական պայմանագիրը իշխանության տարբեր դեմքերի մակարդակով, հա, խուսափեց սլակները ձեր կողմ ուղարկել, կապելով դա Բարգավաճ Հայաստանի հետ, նաև ձեր հերթությունը։ Մենք ասենքս անկուսակցական ենք, դեք չկարողանանք ասիկան որովիցե մի քուսակցանը չկապենք, այսօրից կրկնում եմ, մենք ունենք կայուն թիմ, բազմահազար համակողմներ եւ առաջինը ինձ եւ իմ թիմակիցներին ուղղակի ձեռք չէր տալի, ընդունումներից մեկ ոչ նման կեղտոտ զազրելի առարկա, հա։ Ես էլ եմ կրկնում, այսինքն նորմալ խոհեմ ցանկացած մարդ ուղղակի դատապարտում է նման առարկա։ Պարոն Գևորգյան, ինչ կասկածներ ունեք։ Բարգավաճ Հայաստանը համենայնդեպս պաշտոնապես հայտարարություն չի արել եւ որևիցե քաղաքական ուժ օֆիցիալ հայտարարություն չի արել։ Երբևիցե քուսակցական չեմ եղել եւ այժմ էլ առաջադրվում եմ որպես քուսակցական տեխնացու։ Իսկ միջադեպը ձեր գնահատմամբ ինչպես կանդրադառնա բուն ընտրության գործընթացի վրա։ Գիտեք, ես չեմ ուզում իմ ասեմ, որ գործընթացը կամ ում հայտարարությունը կամ ինչ-ի ինչ անդրադարձ կունենա, վստահ եմ, այսօր երեկո եմ, ասում արդյունքները մենք ունենամ, և մի բանում հաստատ վստահ եմ, որ Աբովյանցին իր վստահության կվեր կնքը իր վարվող որ քաղաքապետին կամ ամենքի գնահատում։ Լայք, բոլոր մրցակիցներն էլ ունեն շանսեր, հա, բերեք չառանձնացնենք, այսինքն մրցակից տեխնացուներից որևիցե մեկին։ Բոլորին էլ հարգում եմ, բոլորին էլ ընդունում եմ։ Ձեր մրցակիցները ասում են, որ դուք անցնող 4 տարում որևէ ԱԿ-ն աշխատանք Աբովյանում չեք կատարել։ Միայն պատածելիք բյուջեին խնայելով, բայց դրա արդյունքում աշխատանքները բարձր, լայն բաց են նման բան ասողները, որտեղ ես եմ դրկնում, եզակի համայնքներից ունեն 100% անցնենք էներգիա, այսինքն էներգիա լուսավորության։ Եվ նույնիսկ մեր լույսերը ի տարբերություն Երևանի միջև լույս թողնում ենք, հա։ Աբովյանցի մանկապարտեզ չգնացող երեխա չունենք։ Մենք ջրագծեր կուրակների կառուցում, այստեղ հենց հիմա մի հատ լավ կուրակ կա, որը նաև իմ պաշտոնավորման ժամանակ է կառուցվել։ Այսինքն չկա ոլորտ մշակութային կյանքից սկսած մինչև քաղաքաշինություն, որ մենք աշխատանք կատարած չլինենք։ Գոնե իմ համար բազմավարական առաջին խնդիրը Աբովյան ամենքի բնակվոնդի պահպանությունն է։ Մենք այսօր ենք խոսում ասֆալտապատումից, կանաչապատումից, հա, ու մնացած խնդիրներից նախադրոցական և արտադրոցական կրթություն, բայց Աբովյան ամենքի բոլոր շենքերը ըստ էության ունեն 30-40 և ավելի տարի վաղեմություն, և մենք առաջիկայում խնդիր ունենք ամենաառաջի բազմավարական խնդիրը դա բնակվոնդի պահպանության խնդիրն է։ Տեխնացուներից միայն մեկն էր, որ կուսակցական էր և կուսակցության մակարդակով էր պաշտպանում վարչական լծակների կիրառում, նկատելի դարձավ ես ձեզ քարոզարշավի ընթացքում։ Եթե Կոտայքի մարզպետը արսեպտուտ վերցնելով ամբողջ նախընտրական գործընթացը վերցրեց իր վրա, գնահատականը թողնում եմ ձեզ։ Պարոն Գևորգյան, Կոտայքի մարզպետը վաղ առավոտից արձանագրել էր, որ տարբեր տեղամասերում ընտրողները լուսանկարում էին։ Թողնում եմ նման հարցը։ Լուսանկարում էին քվեաթերթիկները։ Դեր չեմ, ուղղակի չեմ ասրել, հետևել հարցը կուզեք իրան, հա։ Պարոն Գևորգյան, Կոտայքի մարզպետի ձեր հարաբերությունները ամենալավերից չեն, հա, հետ այս ինչպես եք պատրաստվում իր հետ աշխատել, եթե ընտրվեք։ Նայեք, ես երկար տարիներ ունեմ օրենսդիր մարմնում աշխատանքի փորձ և գործադիր մարմնում։ Ես կարծում եմ, որ համայնքի ղեկավար, մարզպետ և կառավարություն դա ոչ թե անձերի համագործակցություն է, այլ ինստիտուտների, հա՞։ Եվ պարտավոր է ցանկացած համայնքի ղեկավար, մարզպետ և կառավարություն, հա, իր հետ համագործակցել, որտեղ մենք համագործակցում ենք ի նպաստ մեր համայնքի, մեր ժողովրդի, մեր պետության։ Նախորդ անգամ եմ ցանկացել մրցակցային ընտրությունների արդյունքում, նախորդ 4 տարի առաջ ընտրություններն էլ բավականին թեժ էին։ Մարզպետն ասում է հնի ու նորի պայքար է, դուք համակարծիք եք այս գնահատականի հետ։ Ես դրա հետ համակարծիք չեմ։ Նաև ասում են հեղափոխությունը չի հասել դեռ Աբովյան։ Ես բազմիցս արդեն առիթ ունեմ ասելու, որ հարգում եմ հեղափոխության առաջնորդին, հարգում եմ հեղափոխության արժեքները, բայց կան մարդիկ իմանալներ չեն չեսնեմ, ընդհանրապես կապ չունեն այս հեղափոխության հետ։ Ես կարծում եմ հեղափոխություն Աբովյան քաղաքում եղել է 4 տարի առաջ, որտեղ գոնե 4 տարի եղել եմ համայնքի ղեկավար, մեր համայնքի բյուջեն ոչ մի տողը, ոչ մի լումա պարտ չունի, ունենք 100-ից ավել կատարողական, և վերջի ստուգումների արդյունքում էլ լայնածավալ, որ իրականացված, գոնե 6 միլիոն
իր շրջանառությունից մի լոմա չարաշահում յուրացում վատում չի հայտնաբերվել։ Պարոն Գևորգյան, եթե պարտություն կրեք այս ընտրություններում, պատրաստ եք համագործակցել իշխանության հետ։ Նայք, ինպաստ մեր քաղաքի, ես պատրաստ եմ համագործակցել բոլորի հետ։ Իսկ շնորհավոր եք, հաղթող թեկնածին։